Բարի երեկո։ Շողակաթ հոգևոր մշակութային հեռուստաընկերության եթերում ձայնագիրն է։ Մնացեք մեզ հետ և ծանոթացեք անցնող շաբաթվա երաժշտական անցուդարձին։ Նախ համառոտ այն տեսանյութերի մասին, որոնք կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հյուրերն էին Ալեքսեյ Վոլոդինն ու Դանիել Ռայսկինը։ Բանահյուսական երգերի դրանց հավաքագրման, մշակման աշխատանքների և մեր օրերում դրանց պահպանման մշակույթի մասին։ Հունվարի 28-ին տեղի ունեցավ Երաժշտական Հայաստան ամսագրի 50-րդ հոբելյանական համարի շնորհանդեսը։ Երաժշտակնադատները նրան դասում են նույն շարքում, ինչ Սոկոլովին, Պլետնյովին և Վոլոդոսին։ Ռուսական դաշնամուրային դպրոցի միջին սերնդի փայլուն ներկայացուցիչ, որն աչքի է ընկնում վառ անհատականությամբ, յուրօրինակ կատարողական ձեռագրով, հրաշալի ձայնատարությամբ և բացառիկ տեխնիկական վարպետությամբ։ Հունվարի 3-ին Երևանում էր դաշնակահար Ալեքսեյ Վոլոդինը։ Նա ելույթ ունեցավ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ հրավիրյալ դիրիժոր Դանիել Ռայսկինի ղեկավարությամբ։ Առաջարկում ենք դիտել համերգի մասին պատմող տեսանյութը, որից հետո ձեր ուշադրությանը կներկայացնենք Ալեքսեյ Վոլոդինի հետ մեր հարցազրույցը։ Բելգրադի ֆիլհարմոնիկի հրավիրյալ դիրիժոր Դանիել Ռայսկինը և միջազգային ճանաչում ունեցող դաշնակահար Ալեքսեյ Վոլոդինը Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ հանդես եկան համերգային ծրագրով։ Այս ծրագիրը կազմվել է դեռ 1 տարի առաջ։ Դիրիժորի առաջարկած ցանկից մենակատար դաշնակահարն ու ֆիլհարմոնիկ նվագախումբն ընտրել են Չայկովսկու դաշնամուրի 2-րդ կոնցերտը և Սիբելիուսի 2-րդ սիմֆոնիան։ Второй концерт Чайковского, который играет значительно реже, чем Чайковский երկրորդ կոնցերտն անհամեմատ ավելի քիչ է կատարվում, քան համընդհանուր ճանաչում ունեցող առաջինը։ Դա զարմանալի երաժշտություն է, լի հիանալի էջերով։ Բացարձակ գլուխգործոց է կոնցերտի երկրորդ մասը։ Սիբելյուսի սիմֆոնիան ևս լի է արևով, տխրությամբ, մարդկային հիանալի զգացմունքներով, այն մարդու զգացմունքներով, որի համար թանկ է ազատությունը, ոչ միայն ֆիզիկական, այլ նաև զգացմունքների ու մտածողության ազատությունը։ Չայկովսկու դաշնամուրի թիվ 2 կոնցերտի առաջին կատարումը եղել է Մոսկվայում 1882 թվականին դիրիժոր Նիկոլայ Ռուբինշտեյնի ղեկավարությամբ։ Ստեղծագործությունը նվիրված է եղել նրան։ Մենակատարը եղել է Սերգեյ Տանեևը։ 1.5 դար առաջ Չայկովսկու թիվ 2 կոնցերտն ամենայն հավանականությամբ հնչել է հենց այսպես։ Երաժշտագետները կարծում են, որ դաշնակահար Ալեքսեյ Վոլոդինը ժամանակի շունչը զգալու բացառիկ տաղանդ ունի։ Նա կարողանում է ստեղծագործությունները կատարել այնպես, ինչպես դրանք հնչել են դարեր առաջ։ Համերգի երկրորդ բաժնում հնչեց Յան Սիբելյուսի 2-րդ սիմֆոնիան։ Սիմֆոնիայի առաջին կատարումը եղել է 1902 թվականին Հելսինկիում հեղինակի դիրիժորությամբ։ Այս ստեղծագործությունն իր ուրույն տեղն ունի Սիբելյուսի 7 մեծակերտ սիմֆոնիաների շարքում։ Սիմֆոնիայի կերպարային բովանդակությունը Սիբելյուսի մյուս սիմֆոնիաների նմանությամբ կապված է Ֆինլանդիայի նրա խստաշունչ բնության պատմական անցքերի ժողովրդական կենցաղի հետ։ Սիբելյուսը մեծապես նպաստել է սիմֆոնիկ ժանրի զարգացմանը այն շրջանում, երբ շատերն այս ժանրը համարում էին հնացած, իսկ նրա հնարավորությունները սպառված։ Դիրիժորը Դանիել Ռայսկինը ծնվել է Սանկտպետերբուրգում, որտեղ եւ ավարտել է կոնսերվատորիան իբրև ջութակահար, ալտահար եւ դիրիժոր։ Ուսումը շարունակել է Ամստերդամում եւ Ֆրայբուրգում։ Դանիել Ռայսկինը եղել է Կոբլենցի պետական ֆիլհարմոնիայի եւ Լոձի Արթուր Ռուբինշտեյն ֆիլհարմոնիկ նվագախմբի գլխավոր դիրիժորը։ Սա Դանիել Ռայսկինի առաջին ելույթն էր Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ, թեև երաժիշտը Հայաստանում եղել է դեռ Պետերբուրգի ուսանողական նվագախմբի հետ 3 տասնամյակ առաջ։
Իսկ դաշնակահար Ալեքսեյ Վոլոդինն առաջին անգամ է Հայաստանում, ծնվել է Պետերբուրգում։ Երաժշտական կրթությունը սկսել է համեմատաբար ուշ, 9 տարեկանից, սակայն դա չի խանգարել անցնել այնպիսի դպրոցներ, ինչպիսիք են Մոսկվայի Գնեսինների անվան ակադեմիան, Մոսկվայի կոնսերվատորիան և Լեյք Կոմոյ դաշնամուրի միջազգային ակադեմիան։ Նրա միջազգային ճանաչումը սկսվել է 2003 թվականից Ցյուրիխում Գեզա Անդայի անվան մրցույթում հաղթող ճանաչվելուց հետո։ Երաժիշտն ապրում է Իսպանիայում։ Անահիտ Դարփինյան, Գևորգ Ավաքյան, Ձայնագիր։ Բարև ձեզ, պարոն Վոլոդին, շնորհակալ ենք, որ շողակաթ հեռուստաընկերությանը ժամանակ տրամադրեցիք։ Շնորհակալություն, արի երեկո։ Ваш концерт в Ереване. Երևանյան ձեր համերգը տոն է երաժշտասերի համար։ Հյուրախաղի մեկնելիս դուք խիստ պահանջներ եք դնում, օրինակ Steinway Royal, մանավանդ որ դուք Steinway արտիստ եք։ Ну, на самом деле я стараюсь не ограничивать себя. Ես փորձում եմ չսահմանափակել ինձ Royal-ի մագնիշով, եթե ուրիշ մագնիշը Royal-ը լիներ, սիրով կնվագեի։ Многие востребованные исполнители. Մենեջերները հաջողության հասած արտիստներին կարելի է ասել քամում են։ Շաբաթական 3-ից 4 համերգ լինում է ավելի։ Դրա պատճառով միանձնության նոր ծրագրեր սովորելու կամ պարզապես հանգստանալու ժամանակ երևի չեք ունենում։ Такая опасность действительно существует. Она существует в том плане, что артист, который не находит времени для того, чтобы побыть. Այդպիսի վտանգ իսկապես կա։ Արտիստը, որը չի ունենում ինքն իր հետ մնալու ժամանակ, ով չունի լրրությունը լսելու, համերգային դահլիճից եւ հանդիսատեսից կտրվելու հնարավորություն, շատ բան է կորցնում։ Նրան չի հաջողվում զարգանալ, մտածել իր արածի մասին, կենտրոնանալ ամենակարևորի՝ ինքնազարգացման վրա։ Այդ առումով մտածում եմ, որ յուրաքանչյուր արտիստի նպատակն է գտնել որոշակի բալանս, այն է գտնվել լավ համերգային վիճակում, դրա համար նա բնականաբար պետք է անընդհատ ելույթ ունենա բեմում, դրա հետ մեկտեղ պետք է կարողանա կանգնեցնել գնացքը, որի պատուհանից հնարավոր չէ բնապատկեր նկարել։ Սրանք իմ խոսքերը չեն, հեղինակը մետներն է։ Եթե ինքս իմ նկատմամբ լինեմ շատ խիստ եւ անընդհատ հարցնեմ ինձ, հասել եմ ուզածից, շարունակում եմ ինքնազարգացման գործընթացը, որ ավելի ակնհայտ էր երիտասարդ տարիքում։ Չգիտեմ, ինքսին շատ եմ այդ հարցը տալիս։ Например, продолжается ли этот процесс развития, который, например, как мне казалось, был довольно очевиден в какие-то более молодые годы, то приходится, конечно, себя спрашивать время от времени. Որ երաժիշտներն են մասնագիտական աճի ընթացքում առավելագույնս ազդել ձեր երաժշտության եւ կատարողականության մասին պատկերացումների վրա։ Ну, конечно, все мои учителя, естественно, все, кто когда-то Անշուշտ բոլոր դասատուներս, ովքեր երբևէ օգնել են ինձ, պարապել են ինձ հետ։ Բացի այդ, մեծագույն վարպետներ Հորովիցը, Կորտոն, Շնաբելը, ում զայնագրություններն ենք լսել, եւ հնագույն եւ ժամանակակից վարպետները։ Բացի այդ, մարդիկ կարող են մեզ վրա ազդել անկախ մեզանից։ Երբեմն չես էլ գիտակցում, որ որևէ մեկից սովորում ես։ Ես փորձում եմ բոլորից սովորել։ Люди оказывают на нас, может быть, даже помимо нашей воли иногда, может быть, даже сам не сознаёшь, когда учишься у кого-то. Я стараюсь у всех учиться всегда. Ощущаете ли вы себя? Ձեզ որևէ դաշնամուրային դպրոցի ներկայացուցիչ համարում եք եւ արդյոք պահպանվել են դաշնամուրային դպրոցները գլոբալիզացիայի եւ մշակույթների փոխանակման պայմաններում? Ну, вы правы. То есть я понимаю ваш вопрос, я понимаю даже какой ответ заключён, наверное, в этом вопросе. Դուք ճիշտ եք, հասկանում եմ ձեր հարցը, նաեւ հասկանում եմ, թե ինչ պատասխան է ակնկալում այս հարցը։ Գլոբալիզացիան կոտրում է սահմանները։ Ռուս եւ այլազգի դասախոսները աշխատում են ամենատարբեր երկրներում եւ փոխանցում իրենց աշակերտներին այն հմտությունը, որ ստացել են իրենց դասատուներից։ Վառ արտահայտված ռուսական դաշնամուրային դպրոց իհարկե կա, բայց եւ առկա է փոխանակման ակտիվ գործընթաց։ Բացի այդ, երկաթե վարակույրը չկա, մենք ունենք այլ նոտաներից, այլ հրատարակություններից, կատարողական այլ ավանդույթներից օգտվելու հնարավորություն, որոնց մասին գաղափար չունեինք մինչ այդ։ 57 թվականին Գուլդի այցը Ռուսաստան մեծ առաջընթաց ապահովեց։ Նա մեզ այնպիսի բաներ ցույց տվեց, որոնց մասին գաղափար չունեինք։ Չեմ ասում մեկը լավն էր, մյուսը վատը, պարզապես տարբեր էին։ Այսօր ամեն բան փոխվել է, իսկ գիտակցում եմ ինձ ռուսական դպրոցի ներկայացուցիչ, թե ոչ, պատասխանս է այո։ Ես ռուսական դպրոցի ներկայացուցիչ եմ, քանի որ ավարտել եմ Մոսկվայի կոնսերվատորիան, սովորել եմ Վերսալաձեի մոտ, նա իր հերթին սովորել է Զակի մոտ, նա էլ իր հերթին Նեյհաուզի մոտ։
консерваторию учился в Версаладзе, она училась у Зака и так далее, Нигаузе. Ինչ երաժշտական ուղություններ ու ոճեր են ձեզ հետաքրքրում? Вы знаете, мне близка, наверное, вся музыка. Ինձ հետաքրքրում է ամբողջ երաժշտությունը, բարոկոից մինչև ոչ միայն ակադեմիական երաժշտությունը, մինչև ջազ, ռոք, ֆանք, ֆյուժն եւ ինչ ասեք։ Պարզապես ինձ դուր է գալիս այն երաժշտությունը, որը համարվում է լավ երաժշտություն, որն ունակ է էմոցիոնալ առումով ազդել լսողի վրա, դիլետանտական լեզվով ասած, գալիս է սրտից եւ ոչ միայն ուղեղից։ Ինձ դուր չի գալիս այն երաժշտությունը, որը ստեղծվում է մաթեմատիկական հաշվարկի արդյունքում։ Խոսքը 12 տոնից բաղկացած ձայնաշարի հիման վրա գրված կամ մինիմալիստական երաժշտության մասին է։ То есть какая-то 12-тоновая или минималистская музыка туда не входит. Իսկ ինչպես եք վերաբերում ժամանակակից կոմպոզիտորների փնտրտուքին։ Ինչ կասեք տարածված այն կարծիքի մասին, որ կոմպոզիտորների ժամանակն ավարտվել է։ Мне же не хочется обидеть огромное количество композиторов, которые сейчас творят, это талантливые. Չի ուզենա վիրավորել կոմպոզիտորներին, ովքեր այսօր ստեղծագործում են, կան տաղանդավոր երիտասարդներ, կանոշտված հանճարեղ մարդիկ, բայց կոմպոզիտորների ժամանակն անցել է։ Պետք է փաստենք, որ այնպիսի գործեր, ինչպիսիք են Ռախմանինովի 2-րդ կոնցերտը կամ Չայկովսկու 6-րդ սիմֆոնիան, չեն ծնվում։ На мой взгляд, музыка не является. Собственно, и всё. Դուք ավանդապաշտ թե նորարար արվեստագետ եք։ Ну, традиционалистом, конечно, наверное, если действительно точно отвечать на ваш вопрос, то новаторство, наверное, предполагает открытие чего-то нового. Եթե հստակ պատասխանեմ ձեր հարցին, ապա նորարարությունն իր մեջ կրում է նոր բան բացահայտելու տար, եւ որպեսի դա տեղի ունենա, արվեստագետը պետք է լինի կոմպոզիտոր, այսինքն նա պետք է գրի երաժշտություն եւ լինի ստեղծագործող անհատ։ Այդ դեպքում նրա ստեղծագործական կողմը կազդի կատարողական կողմի վրա, այսինքն նրա կատարումը կդառնա իր երկրորդ ստեղծագործությունը, ինչպես ասում էր Անտոն Ռուբինշտեյնը։ Քանի որ ես կոմպոզիտոր չեմ, փորձում եմ լինել կոմպոզիտորի կամքը փոխանցողը։ Բնականաբար յուրաքանչյուրս նվագում է իր տաղանդի, պատկերացումների եւ ունակությունների համապատասխան։ Стараюсь являться проводником воли композитора таким образом, как мне это представляется. Естественно, каждый из нас играет в соответствии со своими представлениями, со своим талантом. Способности и так далее. На что касается интерпретации? Իսկ ինչ վերաբերում է մեկնաբանությանը, դուք ազատ եք մեկնաբանում ստեղծագործությունը? Ну, я стараюсь, по крайней мере, я стараюсь стремиться к этому, поскольку ես համենայն դեպս փորձում եմ ստերկորեն չհետևել երաժշտական տեքստին, որ բավական ֆորմալ կլինի, դա սխալ է։ Ծառայելով կոմպոզիտորի կամքին եւ չդրսեւորելով սեփական կատարողական կամք, վատ ծառայություն կմատուցես կոմպոզիտորին, որովհետեւ ստեղծագործությունը չի հնչի համոզիչ, տաղանդավոր, վառ եւ գրավիչ։ Լսողը չի տարվի այդ ստեղծագործությամբ, որքան շատ է կատարողը սեփական երևակայությունը ներդնում իր կատարման մեջ, այնքան լավ։ В конце концов, и слушатель не проникнется этим произведением, не будет им увлечен. Поэтому чем больше исполнитель вкладывает собственные фантазии, тем лучше. Ինչպես եք վերաբերում քննադատությանը, խոսքը նաև պրոֆեսիոնալ քննադատության մասին է։ Да я никак не отношусь, я просто знаю, что есть такая сторона жизни. Ոչ մի կերպ չեմ վերաբերվում, գիտեմ, որ կա այդպիսի բան, ինչպես օրինական օթերևութաբանական վայթ պայմաններ։ 1-1 կայծակ է լինում, 1-1 անձրև է գալիս, չթրջվելու համար պետք է անձրևանոց վերցնել։ Քննադատությունը այլ մասնագիտություն է, մենք նվագում ենք, իսկ նրանք գրում են։ Մեկը նվագեց, մյուսը գրեց, թե իր կարծիքով ինչպես պետք է դա լիներ, ինչպես նա դա կաներ, եթե կարողանար, եթե Աստված նրան օժտեր։ Թեև սովորաբար անձնական հարցեր չենք տալիս, սակայն չեմ կարող գայթակղությանը դիմանալ եւ չհարցնել։ Ձեզ պես դաշնակահարից կարիերան պահանջում է այնպիսի զոհողություն, ինչպիսին ընտանիքն է։ Просто запершись в какой-то комнате, заперевшись в какой-то комнате или в монашеском. Ոչ մի դեպքում, կարծում եմ, փակվելով սենյակում կամ վանականի կյանքով ապրելու դեպքում մարդ չի դառնա ավելի լավ կատարող, քան եթե ապրի լիարժեք կյանքով։ Համոզված եմ, որ կյանքն ու արվեստը ներծծվում են մեկը մյուսի մեջ եւ փոխհարստացնում միմյանց։ Այլ հարց է, եթե ինչպես է մարդը վերաբերվում կատարողական արվեստին։ Իհարկե գալիս է մի պահ, երբ պետք է հասկանալ, որ արվեստով լիարժեք զբաղվելու համար պետք է ամեն ինչ համենայն դեպս որոշ ժամանակով մի կողմ դնել։ Այսինքն որևէ բան քեզ չպետք է խանգարի։ Եթե ընտանիքը խանգարում է գործունեությանը, դա վատ է, բայց եթե տանը առկա են փոխմբռնումը, հանգստությունն ու խաղաղությունը, դա կարող է միայն օգնել։ Если вот семья и какие-то другие вещи, которые вы назвали, если они мешают исполнительству, то это плохо. А если у человека есть дома поддержка, мир и согласие, то это замечательно. То это может только помочь. Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ամենայն բարիք։ Ձեզ շնորհակալություն։ Ու
հունվարի 28-ին տեղի ունեցավ երաժշտական Հայաստան ամսագրի 50-րդ հոբելյանական համարի շնորհանդեսը։ Առաջին անգամ այն որպես ժողովածու լույս է տեսել 1998 թվականին։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի գիտական խորհրդի որոշմամբ 2004 թվականի հունվարի 28-ից ժողովածուն վերափոխվել է պաշտոնաթերթ ամսագրի։ Երաժշտությունը և կրոնը վերլուծական հոդվածի հեղինակը Դանիել երաժիշտն է։ Արսասյան պատարագի մասին է գրել խմբավար Մարգարիտ Ոսկանյանը։ Ռոք երաժշտության տիպաբանական առանձնահատկություններին է անդրադարձել կոմպոզիտոր Էդգար Գյանջումյանը։ Երաժշտական Հայաստան 50-րդ հոբելյանական համարում կարդում ենք նաև ակնառու երաժիշտների գործունեության մասին Երևանի պետական կոնսերվատորիայի ամբիոնների պատմությունից շարքում։ Ընթերցողները, նաև երաժիշտները, հոդվածագիրները, որոնք ակտիվ թղթակցել են ամսագրին, եկել էին շնորհավորելու միմյանց հոբելյանական համարի արդիվ։ Նման երաժշտագիտական պարբերական ունենալու կարիք շատ էր զգացվում նորանկախ Հայաստանում։ Այդ տարիներին կոնսերվատորիայի ուսանողները մագիստրական թեզերը հրապարակելու տեղ չունեին։ Նաև երիտասարդ կոմպոզիտորների, կատարողների գրանցած հաջողությունները լուսաբանելու անհրաժեշտություն կար, ասաց ամսագրի գլխավոր խմբագիր Գոհար Շագոյանը։ Այդ տարիների ռեկտոր Արմեն Սմբատյանի նախաձեռնությամբ ստեղծվել է ժողովածու, որում տպագրվել են առաջին երաժշտագիտական ու վերլուծական հոդվածները։ Տարիների ընթացքում երաժշտական Հայաստան ամսագիրն ինչպես երիտասարդ, այնպես էլ բազմավաստակ երաժիշտների համար դարձել է կարևոր հարթակ ներկայանալու մասնագիտական քննարկումների վերլուծությունների համար։ Ամսագիրն այս տարիների ընթացքում անդրադարձել է գրեթե բոլոր ժանրերին՝ էստրադայինից մինչև դասական, ակադեմիական արվեստ։ Թղթակցում են կոնսերվատորիայի դասախոսներ, ուսանողներ, նաև Սփյուռքից թղթակիցներ կան։ Երաժշտական Հայաստան ամսագիրը բազմալեզու է, բնագրերը հրապարակվում են առանց թարգմանության։ Հիմնականում պարզ է, արևելա հայերեն է։ Եթե Սփյուռքը արևմտահայերեն է գրում, մեր սիրով մենք ի սկզբանե առաջի համարից մինչև հիմա տպագրում ենք, նույնիսկ գրաբար եթե ասենք լինում են նյութեր, սիրով տպագրում ենք, ունենք ֆրանսերենով գրած տպագրված նյութեր, գերմաներենով, հատկապես Տերտերյանի հոբելյանական ամսագիրը, որ տպեցին, բազմաթիվ նյութեր կային, որ գերմաներենով, քանի որ տարածված է նրա արվեստը Գերմանիայում։ 50-րդ հոբելյանական համարի կողքին ամսագրի առաջին օրինակն է։ Սա ամենից շատ 500 օրինակ տպագրված ամսագիրն է։ Նախկին 4-ի փոխարեն հիմա տարեկան լույս է տեսնում 2 համար, ավելի մեծ ծավալով, բայց պակաս տպականակով 150 օրինակ։ Այն ընթերցելու հնարավորություն ունեն նաև արտերկրում։ Ամսագրի լույս ընծայումից 1 տարի անց կոնսերվատորիայի հրատարակչության օգնությամբ ստեղծվել է նաև երաժիշտ ամսաթերթը։ Երաժիշտը յուրատեսակ մի հարթակ է, միակն է, կարելի ասել, իր տեսակի մեջ, որտեղ տեղ ունենում անդրադարձ և հոդվածների և վերլուծական նյութերի տեսքով մշակույթի, մասնավորապես երաժշտական արվեստի գրեթե բոլոր երևույթների մասին։ Երաժշտագետների խոսքով ամսագիրը նպաստում է հայ երաժշտարվեստի պահպանման ու տարածմանը։ Այս տարիների ընթացքում կոնսերվատորիայի հրատարակչության օգնությամբ լույս են տեսել մի շարք մասնագիտական գրքեր և նոտաներ։ Հաջորդ տարի երաժշտական Հայաստանի խմբագրակազմը կնշի ամսագրի 20-ամյակը։ Իդեպ ամսագիրն ունի նաև էլեկտրոնային հասցե։ Երաժշտական նորությունները հասանելի են konservatori.am կայքեջում։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավաքյան, Ձայնագիր։Բանահյուսական երգերի, դրանց հավաքագրման, մշակման աշխատանքների և մեր օրերում դրանց պահպանման մշակույթի մասին է պատմում ֆոլկլորագետ Նունե Աթանասյանը։ Չնայած տարածված բազմաթիվ երաժշտական ժանրերի, այնուամենայնիվ այսօր շատ են բանահյուսական երգով հետաքրքրվողները և ուրախալի է, որ դրանք հիմնականում երիտասարդներն են, ասում է մասնագետը։ Սիրո, աշխատանքի և գյուղական կենցաղի մասին պատմող այս պարզ երգերը երբեք չեն հնանում։ Սա է նրանց ամենամեծ արժեքը, համոզված է Նունե Աթանասյանը։ Ֆոլկլորագետ, երաժշտագետ Նունե Աթանասյանը ուսումնասիրում է հայ բանահյուսական երգերի առանձնահատկությունը, դրանց ներկայիս վիճակը և ընթացիկ հավաքչական աշխատանքները։ Ասում է, որ հայ գյուղական և քաղաքային ֆոլկլորային երգերի թեմատիկան լայն է՝ սիրային, պանդխտության, ծիսական, դրանք բոլորն էլ ստեղծվել են միայն մեկ նպատակով՝ թեթևացնելու հայ մարդու ծանր աշխատանքը կամ խոհերը։ Մասնագետն ասում է, որ աշխարի բոլոր ժողովուրդների ֆոլկլորային երգերը թեմատիկ նմանություն ունեն, բայց հայկականում կա մի թեմա, որը բացակայում է մնացած բոլոր ազգերի ֆոլկլորում։ Դրանք անտունիներն են, գաղթ ու ցեղասպանություն տեսած ժողովրդի ամենադրամատիկ երգերը։
Ֆոլկլորային երաժշտական մշակույթի հավաքագրման աշխատանքները սկսվել են դեռևս 19-րդ դարի վերջերից եւ շարունակվում են առ այսօր։ Կոմիտաս, Նիկողայոս Տիգրանյան, Ստեփան Դեմուրյան, Սահակ Ամատունի եւ ելի տասնյակ անձեր են կանգնած բանահյուսական երկերաժշտության հավաքման եւ պահպանման ակունքներին։ Նունե Աթանասյանը ուրախությամբ նշում է, որ բանահյուսական երգերով այսօր հետաքրքրված են ոչ միայն ավակ, այլ նաեւ երիտասարդ մասնագետները։ Արշավախմբերում ներգրավում են տարբեր մասնագետներ։ Բացի ղեկավար մասնագետից, գիտարշավին սովորաբար մասնակցում են ուսանողները, որ ուսանողները անմիջապես իր վայրում տեսնեն, թե ոնց է ձևավորվում երգը, ոնց են աստեղծվել, ոնց է փոխանցվել հասել այն տատիկներին, որոնք այսօր երգում են դա մեզ համար։ Ֆոլկլորագիտության ամբյոնի կողմից տարածաշրջաններից հավաքագրված նյութը մի քանի մշակում է անցնում նախքան հրատարակվել է։ Դրանք նախ տեղում ձայնագրվում, հետո տեքստային մշակման են ենթարկվում, նոր հրատարակվում։ Առաջին ժողովածուն, որը լույս է տեսել, դա 1996 թվականին կատարված Թալինի շրջան գիտարշավի հավաքագրված երգերներին, դրանք առաջին երգերներին, որոնք ներկայացնում են Սասնա մշակույթը, մեր ազգային մշակույթը։ Միայն այս վերջին մի քանի տարիների ընթացքում հրատարակվել է 13 հատոր։ Բացի կոնսերվատորիայից բանահավաքչական աշխատանքներով զբաղվում են նաև Գիտության ազգային ակադեմիան, Գրականության և արվեստի ինստիտուտը, Ազգագրության ինստիտուտը, մասնավոր այլ կազմակերպություններ և ստեղծագործական խմբեր։ Գնալով այդ միջավայրը վերանում է։ Քանի հայտնվեց ռադիոն, հեռուստատեսությունը, այսօր նաև ինտերնետը եւ այլն, դա քիչ-քիչ մարեցրեց այն մթնոլորտը, որտեղ որ անհրաժեշտ տարբույն պահանջն էր այդ երաժշտության հնչելու, ապրելու դրանով։ Այսօր գրեթե չեն ստեղծվում ֆոլկլորային նոր երգեր, ուստի առաջնային խնդիրը եղածը պահպանելն ու տարածելը։ Անելիքը շատ է, բայց ընթացքից մասնագետը չի դժգոհում։ Մենք ունենք այսօր ֆոլկլորային փառատոններ, խմբեր, որոնք սիրով կատարում են գեղչկական երգերը, տարազներով, հագուստներով, երգուպարով, զորնայով, կոպալով։ Այսօր գործում է նաև վերածնունդ հիմնադրամը, որը որ մեծ աշխատանք արեց համացանցի տարածքում, ստեղծեց մի մեծ բազա, որտեղ տեղադրված են մեծ քանակությամբ ժողովրդական տարբեր ժանրերի երգեր, որոնք կարելի է լսել, ունկնդրել ունենալ տեքստը, երգի ինֆորմացիան, լիարժեք ինֆորմացիան, որ տարածաշրջանից է, ինչ ժանրի է։ Նունե Աթանասյանն ասում է, որ գյուղերի բնակիչները երբեք չեն զլանում ներգրավել հավաքագրման աշխատանքներին։ Մասնագետների համար երգել իրենց իմացած երգերը, բայց շատ հաճախ դժվարանում են, քանի որ այլևս չկա այն միջավայրը, որտեղ հնչել են այդ երգերը։ Մենք խնդրում ենք, ասում ենք, տատի ջան, երգել ես չէ՞ քո թոռներին, երեխաներին օր-օր, կհիշես մի բան երգես։ Ինքը ասում է, օր-օրոց չկա, ո՞նց երգեմ։ Շատ խնդրելուց հետո մի տատիկ բռնեց աթոռը, սկսեց ճոճել, այդ աթոռը սկսեց ճրճրալ, ինքը գնաց եկավ այդ տատիկը ու նոր սկսեց երգել այդ երգը։ Հավաքագրման աշխատանքները կվերսկսվեն Գարնանը, Ապարանի, Մարտունու և Թալինի շրջանների գյուղերում նոր բանահյուսական նյութեր գտնելու նպատակով։ Իսկ ավելի ուշ կոնսերվատորիայի ֆոլկլորագիտության ամբյոնը կհրատարակի պրոֆեսոր Մարգարիտ Բրուցյանի դեռևս 1975 թվականին Սպիտակի տարածաշրջանի ուսումնասիրության ժամանակ գտնված ավելի քան 370 բանահյուսական երգերի երգատորյակը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Ձայնագիր։ Գալիք շաբաթ մի շարք համերգներ են սպասվում։ Հաջորդ տեսանյութը կպատմի դրանց մասին։ Փետրվարի 5-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կարելի է ունկնդրել Ջուզեպե Վերդիի 4 գործողությամբ Տրավիատա օպերան։ Վիոլետայի դերակատարն է Սյուզանա Մելքոնյանը, Ալֆրեդինը Լիպարիտ Ավետիսյանը, Ժերմոնինը Արնոլդ Քոչարյանը։ Դիրիժորական վահանակի առջև կկանգնի իսրայելաբնակ հայ դիրիժոր Վահագն Պապյանը։ Ներկայացումը կսկսվի ժամը 19-ին։
Մյուս ներկայացումը, որ կարելի է ունկնդրել օպերայի և բալետի թատրոնում, Ժորժ Բիզեի «Կարմենն» է։ Փետրվարի 8-ին «Կրքոտ գնչուհու» Կարմենի դերը կկատարի Վարսենիկ Աբանյանը, Խոզեինը Լիպարիտ Ավետիսյանը, Էսկամիլիոինը Գևորգ Հակոբյանը։ Ներկայացման սկիզբը ժամը 19-ին։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը փետրվարի 10-ին ժամը 19-ին ներկայացնում է Նիդերլանդներից ժամանած դաշնակահար Ինեկե Հելինգմանի և իտալացի դիրիժոր Պիեր Կարլո Օրիցիոյի համերգը։ Հյուրերի և մեր նվագախմբի կատարմամբ կհնչեն Էդվարդ Գրիգի դաշնամուրային կոնցերտը և Սերգեյ Պրոկոֆյևի 5-րդ սիմֆոնիան։ Փետրվարի 17-ին Հայաստանի պետական կամերային երգչախումբը ներկայացնում է դասական երաժշտության համերգ։ Ծրագրում Կոմիտաս Սայատնովա։ Համերգի ընթացքում ներկայացվող ժողովրդական երգերի մշակումների հեղինակը երգչախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Ռոբերտ Մլքեյանն է։ Համերգը տեղի կունենա Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը, սկիզբը ժամը 19-ին։ Կամերային երաժշտության տանը կայանալիք մյուս համերգը Հայաստանի պետական կամերային նվագախմբի այս համերգաշրջանի առաջին ելույթն է։ Համերգը նվիրված է ջութակահար Ժան-Տեր Մերկերյանի հիշատակին։ Ծրագրում Բախ, Հայդն, Սենսանս։ Մենակատարներն են տարբեր սերունդների ջութակահարներ՝ Արտաշես Մկրտչյանը, Բագրատ և Աստղիկ Վարդանյանները, Դիանա Ադամյանը։ Ամեն օր առավոտյան ժամը 9-ին նստում եմ դաշնամուրի դիմաց, որտեղ մուսաներս ինձ են սպասում։ Ոգեշնչումը ծույլերին չի այցելում, ասել է Պյոտր Չայկովսկին։ Հաճելի հանգստյան օրեր, կհանդիպենք մեկ շաբաթից, ցտեսություն։